4 անշարժ գույք եւ 98 միլիոն դրամ, ինչ ունեցվածք ունի այսօր հրաժարական տված Մեղրիի համայնքապետը։ Մեղրիի համայնքապետ Մխիթար Զաքարյանը, որն այսօր հրաժարական է տվել 2021 թվականի հունիսի 4-ին, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել իր 2020 թվականի տարեկան հայտարարագիրը, որպես անշարժ գույք Զաքարյանը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 հողամաս եւ 1 անհատական բնակելի տուն Երևանում, ինչպես նաեւ 1 հողամաս եւ 1 ավտոտնակ Մեղրիում, 4 գույքերն էլ տարեվերջում պահպանվել են։ Տարեսկզբում Զաքարյանի բանկային հաշվին եղել է 849.841 դրամ, որը տարեվերջում աճել է դառնալով 1.357.339 դրամ։ Նրա կանխիկ միջոցները ընդհանուր առմամբ տարեսկզբում կազմել են 102.100.000 դրամ, իսկ տարեվերջում նվազել է դառնալով 98.100.000 դրամ։ 2020 թվականին Զաքարյանը 1.703.597 դրամ աշխատավարձ է ստացել Մեղրիի համայնքապետարանից։ Զաքարյանի կինը Վարդուհի Սարգսյանը տարեսկզբում ունեցել է 5 անշարժ գույք, որոնք տարեվերջում պահպանվել են, մասնավորապես համատեղ սեփականության իրավունքով 1 հողամաս եւ 1 անհատական բնակելի տուն Երևանում, 1 հողամաս եւ 1 ավտոտնակ Մեղրիում, իսկ միանձնյա սեփականության իրավունքով 1 անհատական բնակելի տուն Մեղրիում։ Սարգսյանը երկու ընկերությունում 100% բաժնամաս ունի, սակայն դրանց անունները նշված չեն։ 2020 թվականի սկզբում Մեղրիի համայնքապետի կինը կանխիկ ունեցել է 164 միլիոն դրամ և 395.000 դոլար, որը տարեվերջում դարձել է 174 միլիոն դրամ և 395.000 դոլար։ 2020 թվականի ընթացքում Սարգսյանը 904.000 դրամ աշխատավարձ է ստացել Villa Trans SP-ից և 1.640.000 դրամ աշխատավարձ է ստացել AG Impex SP-ից։ Հիմա լսիր, թե քեզ ինչ եմ ասում, այ ողորմելի ոչնչություն։ Ուրեմն հիմա լսիր, թե քեզ ինչ եմ ասում, այ ողորմելի ոչնչություն։ Նիկոլ Փաշինյանը ոտքից գլուխ գանձ է, Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի թակավորն է, Նիկոլ Փաշինյանը հայ ազգի Տիգրան Մեծն է, Նիկոլ Փաշինյանը հայ ազգին փրկել է քո հորթալանից, փրկել է թուրքական կլանից, Քոչարյան Սերժիկ ու այն մյուս թալանչիներից, աշխարհասփյուր հայությունը սիրում է Նիկոլ Փաշինյանին և կանգնած է երկրի ղեկավարի թիկունքին, կանգնելու է մինչև վերջ։ Հայ ժողովուրդը Նիկոլ Փաշինյանի հետ ձեզ մաքրել է Հայաստանից, ուղարկելով աղբանոցը։ Նշենք, որ հիմա շատ կեղծ օկտատերեր, որոնք համարվում են Քոչարյանների և հանրապետականների ֆեյքերը, կեղծ լուրեր են տարածում, փորձում մոլորության մեջ գցել հայ ժողովրդին։ Այդպիսի դեպքերից մեկն էր հայտնի Դիանայի ձերբակալումը։ Բոլորիս քաչ հայտնի օկտատեր Woman Diana կեղծ լուր տարածելով մտածում էր կմնա անպատիժ, սակայն Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային անվտանգության ծառայության հիանալի աշխատանքի շնորհիվ նրան բացահայտեցին և ձերբակալեցին։ Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Ժողովուրդ ջան, ձեզ եմ ներկայացնում երկու անբաստանյալների դաշինքներին ձայներ բերած մեր ազգի գլխին պատուհաս դարձած տականքներին, ճանաչեք, նրանք են, նախկինում անօրինական ճանապարհով ձեռք բերված գործող բիզնեսների, հատկապես հյուրարոցների, բանկերի, էլեկտրոցանցերի, գազի և այլ ոլորտների տերերը, որոնց աշխատակիցների և ծառայողների թվականակը գերազանցում է 30,000-ը, պլյուս 1.5%-անոց դաշնակներինը ու 0.5 հայաստանաբնակ ղարաբաղցիներինը։ Իսկ հիմնական հանցագործությունների հեղինակներն են որոշ համայնքապետեր, գազի և էլեկտրոցանցերի տեսուչներ, հատկապես գյուղերի, որոնք ընտրողների վրա գործադրել են ճնշում և հարկադրանքի ու մեծ չափերի հասնող ընտրակաշարքների միջոցով կարողացել են նրանց ձայները կորզել։ Սա է այն հիմնական զանգվածը, որոնք իրենց նեղ անձնական շահերից ելնելով մեր գլխին փաթաթեցին Ղարաբաղյան կլանին, ինչու՞ չէ նաև իրենց գլխին։ Վերջիններին ևս պետք է ենթարկել խիստ պատասխանատվության, և պետք է չմոռանալ, որ նախկինում սրանք բոլոր ընտրությունների ժամանակ նույնպես ընտրակաշարքների միջոցով մասսայաբար կեղծիքներ են կատարել։ Իրավապահ մարմինները պետք է լուրջ զբաղվեն վերնշված ցեղախմբերով, որպեսզի վերջնականապես արմատախիլ արվեն նման տզրուկները մեր երկրից։ Մենք ժողովուրդն է տերը, բարձրագույն իշխանությունը և ինքն է տերը մեր երկրի։ Եղեք առողջ և զգոն։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, այսօր Հայաստանի ժողովրդավարության համար կարևորագույն մի օր է, մի փորձաշրջան է, երբ երկրորդ անգամ անընդմեջ Հայաստանում տեղի են ունեցել
ազատ արդար եւ թափանցիկ ընտրություններ։ Սակայն դեղի ունենում մի պարադոքսալ բան, ըստ էության այս ընտրություններում ընտրակեղծիքներ, ընտրական օրենս գրքի բազմակի խախտումներ թույլ տված ուժերը դիմում են սահմանադրական դատարան, որպեսզի անբավեր ճանաչվեն այս ընտրությունները այն պարագայում, երբ գործող քաղաքական իշխանությունը ըստ էության կատարել է իր հիմնական հանձնառությունը եւ 2018 թվականից ի վեր արդեն երկրորդ անգամ անընդմեջ մեջ եւ շուրջ 20 տարի անց արդեն որպես շարունակական գործընթաց կազմակերպում է ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններ։ Սա իրավի շատ կարևոր պահ է եւ սահմանադրական դատարանը այսօր ջրբաժանի եւ ճամփաբաժանի առջև է կանգնած։ Սահմանադրական դատարանը գիտենք, որ ունեցել է մեղմացած ոչ միանշանակ հետագիծ եւ ամենաքաղաքականացված պետական ինստիտուտներից մեկն է եղել Հայաստանում։ Մի ինստիտուտ, որը լեգիտիմացրել է բռնապետական քաղաքական ռեժիմի անցկացրած բոլոր կեղծված ընտրությունները, որի պատճառով մենք ունեցել ենք մարտի 1, որի պատճառով մենք ունեցել ենք 2004 թվականի ապրիլի 12-ին ունեցել ենք զանգվածային բռնաճնշումներ եւ այս ամենի հետևում կանգնած ինստիտուտներից մեկը, Մեքսիկից ինստիտուտներից մեկը սահմանադրական դատարանն է։ Սակայն այսօր մենք թերևս պատրաստ ենք մի կողմ դնել մեր այն իրավացի քննադատությունները, որ արել եւ անում ենք սահմանադրական դատարանի ուղղությամբ մի պայմանով։ Եվ սահմանադրական դատարանը հնարավորություն ունի, այսպես ասենք, մակրագործվելու կամ սկսելու սեփական քավության գործընթացը, եթե այսօր սահմանադրական դատարանը կանգնի ժողովրդի կողքին։ Դա նշանակում է հետևյալը, որ սահմանադրական դատարանի դատավորները պետք է իրենց մեջ ուժ գտնեն եւ թոթափեն այն բոլոր քաղաքական կոռուպցիոն եւ այլ կապերը, որոնք առկա են նախորդ քաղաքական ռեժիմի կարկառու ներկայացիչների հետ, որոնք այսօր իրենց հորջորջում են ընդդիմություն եւ ըստ էության մարտահրավեր են նետում Հայաստանի ժողովրդավարությանը։ Եվ միանշանակ է, որ սահմանադրական դատարանը ժողովրդի կողքին կանգնելու պարագայում պետք է այս ակնհայտ անհիմն դիմումները, որոնք միացվել են մի վարույթում, մերժի։ Եվ միայն այդ պարագայում սահմանադրական դատարանը կարող է հույս ունենալ, որ անգամ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով այդ խայտառակ որոշումից հետո ժողովուրդը կարող է, այսպես ասենք, ներման գործընթաց սկսել այս ինստիտուտի նկատմամբ։ Այլապես, եթե սահմանադրական դատարանը, աստված մի առասցե, կայացնի որոշում, որով կասկածի տակ դնի այս ընտրությունների արդյունքները, ապա դրանով խաչ կքաշի իր որպես պետական ինստիտուտի ճակատագրի վրա,